Հանրապետության ամբողջ տարածքում տեղումների դադար է, իսկ ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ։ Օգոստոսի 27-ից 31-ը կանխատեսվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան է 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին կբարձրանա 4-ից 5 նիշով։ Ծանոթանանք օգոստոսի 27-ին մարզերում սպասվող եղանակին, և այսպես Շիրակում գիշերը սպասվում է 3-ից 8, ցերեկային ժամերին 20-ից 24 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ 3-ից 8, ցերեկային ժամերին 20-ից 24, Կոտայքի նախալեռներում գիշերը սպասվում է 13-ից 15, ցերեկային ժամերին 26-ից 28 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 3-ից 8, ցերեկային ժամերին 20-ից 24 աստիճան։ Լոռիում գիշերը կդիտվի 5-ից 8, ցերեկային ժամերին 22-ից 26, Տավուշում գիշերը սպասվում է 8-ից 13, ցերեկային ժամերին 26-ից 30, Արագածոտնի լեռներում գիշերը սպասվում է 3-ից 8, ցերեկային ժամերին 20-ից 24, Արագածոտնի նախալեռներում գիշերը սպասվում է 12-ից 15, ցերեկային ժամերին 28-ից 30 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը սպասվում է 11-ից 14, ցերեկային ժամերին 28-ից 31, Արմավիրում գիշերը նույնպես 11-ից 14, ցերեկային ժամերին 28-ից 31 աստիճան տաքություն։ Վայոց Ձորի լեռներում գիշերը սպասվում է 3-ից 8, ցերեկային ժամերին 20-ից 24, Վայոց Ձորի նախալեռներում գիշերը սպասվում է 11-ից 14, ցերեկային ժամերին 28-ից 31 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը սպասվում է 11-ից 15, ցերեկային ժամերին 27-ից 30, Սյունիքի նախալեռներում գիշերը սպասվում է 6-ից 9, ցերեկային ժամերին 22-ից 25 աստիճան տաքություն։ Արցախի հովտային և նախալեռնային գոտիներում կգրանցվի առանց տեղումների եղանակ, գիշերը 7-ից 18, ցերեկային ժամերին 22-ից 30 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում օգոստոսի 27-ին կդիտվի 6-ից 17, մայրամուտը 19-ից 31 րոպեին, ցերեկվա տևողությունը 13 ժամ 14 րոպե։ Մարիա քաղաքում նույնպես տեղումներ չեն լինի, սպասվում է արևային եղանակ, գիշերը 14-ից 16, ցերեկային ժամերին 29-ից 31 աստիճան տաքություն։ Օդի հարաբերական խոնավությունը մոտ 45%։ Արևածագը Երևանում օգոստոսի 27-ին կդիտվի 6-ից 25, մայրամուտը 19-ից 41 րոպեին, ցերեկվա տևողությունը 13 ժամ 16 րոպե։ Եղանակը փոխել հնարավոր չէ, բայց կարելի է նախապես տեղեկացված լինել։ Տաղավարում Ալիս Մելիքսեթյանը, կհանդիպենք վաղը։ Եղեք առողջ և լավատես։